կրցանցի շփի սպորտի նախարարություն հանրակրթության վարչությունը սկսել է հանրակրթության ոլորտի բարեփոխումների ընթարցակ այսպես նախագիծ եւ այդ նաեւ գործընթացի մասերից է տնօրենի ընտրության կարգի նոր խմբագրությամբ շարադրելը եւ այստեղ պետք է ասեմ, որ հաշվի են առնվել նախկինում ունեցած այն խնդիրները, որ խորհուրդը տնօրեն չընտրելու դեպքում, եթե չէր կարողանում ինչ-ինչ պատճառներով տնօրեն ընտրել, տեխնացուները ուղարկում էին կամ փոխվարչապետին, եթե տարածքային ենթակայության են ուսումնական հաստատությունները, կամ նախարարության ենթակայության դեպքում նախարարին, եւ նախարարը տեխնացուներից ընտրում էր որևէ տեխնացուի։ Այս առումով կար օրենքի հետ որոշակի խնդիր, որովհետեւ օրենքում հստակ ֆիքսած է, որ խորհուրդն է ընտրում տնօրեն։ Եվ այս նոր կարգավորումներով մենք այնպիսի ընթացակարգ ենք սահմանել, որ խորհուրդը վերջնական ընտրությունը պետք է կատարի խորհուրդը եւ տնօրեն ընտրի խորհուրդը։ Զուգահեռ նաեւ խորհուրդների ձևավորման կարգը փոխվեց, նոր խմբագրությամբ շահադրվեց եւ այդտեղ էլ որոշակի փոփոխություններ արվեցին կապված եւ ընտրության ժամկետի հետ եւ խորհրդի կազմի քանակության համամասնության հետ։ Եվ պետք է ասեմ, որ արդեն սկսվում է խորհրդների ձևավորման գործընթացը եւ մենք ակտիվ այդ գործընթացի մեջ ենք եւ կուզեմ ասեմ, որ նախարարությունը որդեգրել է մի սկզբունք, որ խորհրդի կազմում չպետք է ներառվեն ակտիվ քաղաքական գործունեությամբ զբաղվող կամ ակտիվ քաղաքական տեսակետ ունեցող անձինք, այլ ավելի շատ կրթության մարդիկ լինեն։ Իհարկե կարգով, օրենքով նման սահմանափակում չկա, բայց այս քննարկման տեսանկյունից զերծ պահելով դպրոցները այդ քաղաքական ազդեցությունից, նախարարությունը որդեգրել է այդ սկզբունքային դիրքորոշումը, որ ակտիվ քաղաքական գործունեությամբ աչքի ընկնող կամ կուսակցական, ակտիվ կուսակցական գործունեությամբ զբաղվող անձինք պետք է չլինեն խորհրդների կազմում։ Եվ նաև հորդորում ենք մեր գործընկերներին էլ, մարզպետարաններին եւ Երևանի քաղաքապետարանին, այս սկզբունքը որդեգրել։ Եվ ուզում եմ ասել նաև, որ խորհրդների կայացման գործընթացները նաև նախարարության համար շատ կարևոր եւ սկսվելու են առաջիկայում կառավարման խորհրդների վերապատրաստման գործընթացներ եւ շատ կարևոր է սա հենց այդ կառավարման խորհրդի ինստիտուտի կայացման համար, որ կառավարման խորհրդը չլինի մի մարմին, որը միայն ընտրում է տնօրեն, այլ կառավարման խորհրդը լինի հակակշիռ տնօրենի եւ այն կանոնադրությամբ վերապահված լիազորությունները, որոնք տրված են կառավարման խորհրդին, կպատշաճ իրականացնի որպես կրթության միջավայրի միջոցակ։ Այսքանը կարող եմ ասել, չեմ կարծում, որ դա կարելի է զուգահեռներ անցկացնել միջև պատերազմ կամ պատերազմից հետո իրողությունների հետ։ Սա նախարարության կողմից որդեգրած քաղաքականությունն է եւ մենք այս ուղղությամբ գործունեություն քայլ ենք ձեռնարկում։